Նախագծի հովանավոր 911 Detox Center. Ասում են, երբ թե արտադրող ընկերության աշխատակցին ուղարկում են վերապատրաստման, դա կոչվում է թեյնինգ։ Բարի երեկո, սիրելի հեռուստադիտողներ, ինչպես միշտ 5 շաբթի, ինչպես միշտ 22:30 եւ MJ հեռուստաընկերության ուղիղ եթերում իր աշխատանքն է սկսում Armenian Evening-ը։ Այսօր յուրահատուկ հաղորդում է լինելու, որովհետեւ շատ յուրահատուկ հյուր ունենք, բայց ակագծերը դեռ չեն բացի, այս պահին դիտում ենք միասին MJ TV-ի, իսկ մենք ոնց որ ասած սկսեցինք։ Սիրելի հեռուստադիտողներ, սիրով ուզում եմ այս պահին ներկայացնել մեր նախագծի գործընկերոջ Armenian Evening նախագծի հովանավորն է 911 Detox Center-ը, կազմակերպություն, որը օգնում է այն մարդկանց, ովքեր ունեն վնասակար սովորություններ, ովքեր ունեն կախվածություն եւ ցանկանում են անպայման ձերբազատվել, վերադարձնել լիարժեք կյանքի։ Այնպես որ եթե դուք կամ ձեր շրջապատում կան նման մարդիկ, ապա ձեռք մեկնեք, օգնեք այդ մարդկանց եւ ուղեկցեք դեպի այս կազմակերպություն։ Հեռախոսահամարն է 409-9911։ Եվ այսօրվա շատ արագ ընթերցեմ նորությունները, որ ընդգծել ենք։ Նոր Զելանդիայի գիտնականները պարզել են, որ կիվի ուտելը կարող է բարձրացնել տրամադրությունը ընդամենը 4 օրվա ընթացքում։ Նու իսկ 5-րդ օրը իհարկե տրամադրությունը արդեն ընկնում է, որովհետև 4 օր մենակ կիվի ուտելով մարդու ստամոքսը խանգարվում է։ Գերմանիան թոշակառուն աղբարկղերը փրփրելով հավաքել է 700,000 եվրո եւ գնել 10 տուն։ Սրանից հետո Գերմանիայի թոշակառուները խնդրեցին կառավարությանը նվազեցնել թոշակների չափը, որ իրենք էլ ստիպած սկսեն այս գործով զբաղվել եւ հարստանալ։ Իսկ ընդամենը մի քանի րոպեց ես սիրով կներկայացնեմ մեր այսօրվա հյուրին։ Եվ այսպես, սիրելի հեռուստադիտողներ, այսօր Armenian Evening նախագծի հյուրն է մի մարդ, պարզապես որը ներկայացնելու կարիք չունի, մեր շատ սիրված Վարդան Պետրոսյանը։ Վարդան ջան, բարի երեկո։ Շնորհակալ եմ անչափ իմ հրավերքը չմերժելու համար, գիտեմ այս խիտ գրաֆիկ ընդհանրապես երեկ եք եկել եւ իհարկե այսօր մենք հիմնականում խոսելու ենք սպասվող մոնո ներկայացման մասին, օրորոցային պատվիրան մի հրաշալի ներկայացման մասին, որը մոտ օրերս արդեն մի քանի օրից կլինի, հետո էլ է լինելու, այդ ամենի մասին կխոսենք, կզրուցենք իհարկե հիմնականում, բայց ես ուզում եմ անպայման գանք շատ տարիներ առաջ եւ առհասարակ մի քիչ խոսենք ինչից ամեն ինչ սկսվեց, որովհետեւ կարծես թե նախադրյալներ չկար, որ Վարդան Պետրոսյանը պետք է հենց դերասանի ուղին այսպես ուղի ով շարժվի, որովհետև գիտնականների ընտանիքում ծնվել է, այնուհետև նկարիչ, այնուհետև Թատերագեղարվեստական ինստիտուտ դիզայն, այսինքն ոչ մի կապ դերասանական այսպես գործունեության հետ։ Ну իհարկե մի քիչ այսպես չի կարելի ասել, որովհետև իհարկե նկարիչ, դիզայներ դա նույնպես կապ ունի այդ ամենի հետ, բայց այնուամենայնիվ խնդրեմ։ Չէ, նախադրյալները իրականում երևի կան, նրանք ծպտված նախադրյալներ էին, քաղաքնի նախադրյալներն էին։ Ես փոքր ասակից երևի սիրել եմ թատրոն որպես այդպիսի, չէ, այդ տնազանել, վազվզել, կապիկություն անել, զվարճացնել մարդկանց։ Ես շատ սիրում եմ փոքր ասակում ֆուտբոլ խաղալ, բայց ինձ համար ֆուտբոլ խաղալ արդեն թատերական մի բան է, մի տոն է։ Ես դարպասապահ եմ, շատ լավ խաղում փոքր ասակում, եւ ես խաղում եմ, ես մենք ասում ենք քծվելով էի բռնում, ես մի անգամ տուն եկել ու ցեխոտ շորերով, որովհետեւ թավալ էի տալիս, վերցնում էի գնդակը, այսպես խաղում էի, ասենք այդ ժամանակ ենթադրենք լուսամուտներից նայում էին Բաքիսի ու աղջիկները, Նունիկը, Հասմիկը եւ այլն, ես ասում էի սա հալ ձախի վրա խփի, որպես ձախի վրա լավ եմ քծում։ Ես կծում եմ, երբ ես խաղում եմ, ես հավատացնում եմ պատշգամներից մարդիկ նայում, ինչպես է ես խաղում։ Ես շիլ շատ շիլ եմ ֆուտբոլ խաղալ։ Բայց այդտեղ արդեն մի թատրոն կար, տեսեք, ես ինձ էի ցույց տալիս, որի զեր չկար, բայց մեր Բաքում դաշնամուր նվագել, դերասանություն անելը անպատիվ բան էր տղաների համար։ Տղաները ինչ պիտի անեն Բաքում, ծեց կրտուկան են, ֆուտբոլ խաղան, չէ, այսպեսի բան էր, մի քիչ ուրիշ էր այն ժամանակ, էլի այդքան կիրթ չէր, բարի կիրթ ժամանակներն էին։ Ուրեմն գախտնի իմ մեջ կար թատրոնի երազանք, բայց նաև
ես ինչպես բակի բոլոր տղաները ինձ հասնող արհամարանքով այդպես արհամարանքով վերաբ դերասանությունն է դաշնում որ դա ինչ բան է ասում բայց նաև լավ է նկարում բոլոր չարաճճություններով հանդերս նկարում էի բայց մի կողմից այդ ազգականները ընկերները հանդիպում էին ես ուրախացնողն էի ես փոքրիկ ժամանակ արդեն երկեր էի գրում փոքրիկ օպերաներ էի նույնիսկ գրում առաջին օպերասին քերու մասին էր երկրորդը ստատիիս քրոջ մասին էր ես երկում էի դրանք ողբերգական դրամատիկ բաներ էին շատ այս զվարճալի իհարկե այդպես ստացվեց որ ես նկարչական կրթություն ստացա բայց արդեն Թերլեմեզյանի ուսումնանում ես անում էի փոքրիկ պարոդիաներ գիտարի նվագում զվարճացնում էի բոլոր ուսուցիչների դասախոսների նմանակումներն էի անում շատ շատ արդեն ես հայտնի որպես այդպեսին չարաճճի երկեր էի գրում Հետո Գեղարվեստի Թատերական ինստիտուտ, ախր Գեղարվեստի Թատերական ինստիտուտ ունի մի հրաշալի սպეციფიկա։ Դերասանները, ռեժիսորները եւ նկարիչ քանդակագործեր, կերամիկ, այսինքն կերպարվեստ եւ թատերական մասը իրար հետ էին սովորում։ Սա չէր կարող ինձ վրա ազդեցություն չթողնել։ Միանգամից ընկերներ իհարկե ռեժիսոր դերասանների մեջ իրար հետ միասին աշխատել, միասնական կյանք, միասնական աշխատանք, այդ մի տեսակ սիրարվեցի թատրոնի իսկապես։ Այսինքն ոչ թե նոր սիրարվեցի, այդ ես սկսեցի արդեն ցույց տալ այն սերը, որ ես մանկուց, ասենք, ունեի թատրոնի նկատմամբ։ Այսինքն սա վաղուց ծպված մի բան էի մեջ եղել, էլի որ դուրս եկա վերջի վերջո, այդ փոքրիկ ֆուտբոլը դարձավ թատրոն։ Ես նկարչությունը վերջի վերջո թողեցի, որտեղ բավական երկար ես նկարչությամբ, հետո սցենոգրաֆիայով զբաղվել եմ։ Հետո մի պահ եկավ արդեն այնքան ներգրավեցի թատրոնի մեջ, որ արդեն ժամանակ անկապ չեղավ, այլ ցանկություն էլ չկար։ Այդքան տրվել էի թատրոնին ես։ Իսկ հիմա էլ առասարակ ժամանակ լինել նկարն կանսամանա։ Այո, ցուցանդեսներ եւ ցուցանդես ներկայացումներ։ Վերջինի ցուցանդես ներկայացումը եղավ պատերազմից հետո 44-րդ կոչվում էր մեր հոգսերի ձմեռը։ Բայց մեր հոգսերի գարունը, մեր հոգսերի ձմեռը Ստայնբեկի դեպքն է դրա վրա է փոխել։ Դա նկարների մի շարք էր ամբողջ որի մեջ ես պատմություններ էի պատմում շատ դինամիկ, հուզարատ եւ այդ նկարները մի տեսակ նաեւ այդ իմ պատմության հերոսները կարծես լինի։ Նկարները մասնակցում էին այդ խոսքին։ Դա պերֆորմացիայի պես մի բան էր, ես դա խաղում էի օրեկան երկու անգամ, պատկերացնու՞մ եք, որը երկու անգամ խաղում եմ 14 օր։ Հանդիսատես է գալիս էր երկու սեանս կոպիտ ասած։ Ինձ համար շատ կարևոր էր, որովհետև պատերազմից հետո միցակ կոտրված վիճակ էր մարդկանց մոտ, հոգե վիճակը շատ ծանր էր, սրանով ես փորձում էի այս մարդկանց ավելի գոտը պնդել, ոտքի կանգնեցնել եւ ասեմ անպայման այդ ներկայացումը, այդ ցուցահանդես ներկայացումը նվիրված էր Սարգիս Մուրադյան պատկերասրահում աշխատող կանանց, որը գիշեր ցերեկ աշխատում էին ռազմաճակատի համար։ Հրաշալի կանայք են, հրաշալի օրեր։ Բայց դեռ ինչ որս դեռ ամնեմ։ Նաև գրքի իմ գրքի նկարչական ձևավորումներն եմ արել, այսինքն նաև նկարազարդում եմ իմ գիրքը։ Ինտոնիզ բացայտում եմ այս ժամ մարդ, հա, ես բոլորս ասեմ, ես եմ նկարել ամեն ինչ անել երկեր գրել։ Վարդան ջան, ես մի խոսեցինք ֆուտբոլի մասին, դարպասապա, հա։ Այդ ինչ գիտես ինչ հետաք, գիտեք ինչ հետաքրքիր։ Այսինքն դարպասապա, դե դուք բավականին այսպես Սովորաբար մեր հայրը մի քիչ ցածրահասակ են, բայց ձեր դեպքում այսպես բավականին ես ունեմ դարպասապահի բոլորովին։ Այդ դա նույնպես դարպասապան տրվել եք, որովհետև բոյով է։ Չգիտեմ, ես փոքր հասակից նայեմ, ես փոքր հասակից եմ ֆուտբոլ խաղացել, բայց սկզբից բակի տղաները փոքրիկներին դարպասապահ են կանգնեցում, որտեղ բա դարպասապահը երկրորդական։ Հա, ոնց որ ինքը սպորադաս խաղը։ Վարդան ջանը ինչ վրատար կանի տշենք բռնի։ Վարդան ջան ինչ քծվելով բռնի։ Նենց էլի, հետո ինձ գալիս տանում էին կողքի բակի տղաները մեծերի դես խաղում էին։ Անխնա տշում էին ուժեղ, ես բռնում էի, ես չի վախենում գնդակից եւ խենթիպես գցում էի գնդակը բռնելու, խենթիպես։ Իսկապես լավ դարպասապահի։ Հետո գնալով շատ լավ խաղում էի, իդեպ ես դաշտի մեջ շատ լավ եմ խաղում, այսինքն թողեցի կամաց-կամաց ու սեցի խաղալ կիսապաշտպան, ներում շատ դժվար է կիսապաշտպանը, որտեղ երբ ֆորվարդես հասարակականը բավական պաշտպանում ես, այսինքն դու անընդհատ վազում ես։ Այդ ընթացքում ինչպես տեսնում եք բոյ քաշեցի։ Ստացվեց ամեն։ Եվ ավարտել ստացում նաև բասկետբոլում։ Դերում չէր պահը որ գա բասկետբոլի արդեն ցանցին կուտնայի, բայց թատրոնը իրեն։ Թատրոնը իրեն արեց։ Թատրոնը ինձ վերցրեց։ Շատ բարի։ Եվ հետո եթե ես չեմ սխալում, երկրորդ փուլ այդ ամեն ինչից հետո իհարկե ոզնիներն էին։ Բայց ինչ ոզնին թատերական մի խումբ եք դուք ստեղծել։ Չէ, այո։ Այ ես ուզում եմ մի քիչ այդ թատերական խմբի մասին, այսինքն միչև ոզնիները։ Գերեստա թատերական ինստիտուտում ես դիզայն ֆակուլտետում։ Դա խենթերի մի կուրս
Այդ էլ ճակատագիրը ինձ է տեղ բերեց, ասեմ ձեզ, շատ հետաքրքիր էր, որովհետև այդտեղ կային գիտար նվագողներ էր կող, Թորոսյան Սյուքյասը կար, որի հետ այդ խումբը մենք ստեղծեցինք, նկարիչներով ստեղծեցինք մի զարմանալի խումբ, խենթերի խումբ, ուրեմն նվագում ենք մեր կուրս, որ մտեիք զարմանայիք, ուրեմն կոնտրաբաս, հարվածային գործի, շեփորներ մի քանի, գիտար, բանջո, ինչ ասես կար, ամբողջ ժանակ նվագում ենք ու անընդհատ ելույթներ ենք ունենում, անընդհատ, և ոչ միայն ինստիտուտում. Դուրս են գալիս իդեպ ուսանողական շրջանում բավական հայտնի ենք ու սիրված, ուսանողական գարունների հաղթողները միշտ մենք էինք, ելույթներ ենք ունենում փողոցներում, այն ժամանակ չկար ուսանողի համար ինչ բեմ, միայն կար պետական բեմ, պետական թատրոն, անթուպ միջև գիշերները նվագել սերենադներ աղջիկների վատ ժամների տակ, խենթություններ, և այդ խենթությունների վրա կամաց կամաց ստեղծվեց ոզնիները հետագայում, ավարտելուց հետո. Դա Վարամ Սահակյանի հետ ստեղծեց։ Եվ դրա համար ոզնին էր հենց անում։ Իսկապես շատ զարմացավ, շատ հավանեց, նախ իրենց տանը ես երկ-երեք պարոզի արեցի իր համար, որ ինքը տեսնի մի բայն նման եմ, նայց Արամ Այսակյանը հորս ուսանողն ընտրել, ես հարճանաչում էի հորետ նրանության, ինչև է ինքը շատ օգնեց, Արամայիսը մեր շատ օգնեց, որովհետև դժվար էր, թատրոն բացել է, հեշտ չէր, երիտասարդ էինք, վազվզում էինք, և ոչ պետական հաստուն դարը չի կարողը թատրոն էր, ոչ պետական, առաջիններից, չորորդ պետական, ա իհարկե այդ այսպես տաղանդավոր մարդիկ հավաքվել են և մինչ օրս կարծում ոսկ։ Կատարդներ կա մինչ օրս ժամանակից այդ։ Շատ լավ։ Եվ Վարդան ջան, դուք եթե ես չեմ սխալում միջև կարծեմ 2000 թվականը, դուք բեմադրում եք տարբեր այսպես ներկայացումներ։ Բայց հետո սկսեցի թատերը խմբով ենք ոզիներով, հետո ես սկսեցի խաղալ Վարդան Պետրոսյան, Ֆրանսիա գնալուց հետո սկսեցին խաղալ, երբ գալիս էին խաղալու Վարդան Պետրոսյան եւ ոզիներ, քիչ ուրիշ էր արդեն, հետո դուետներով սկսեցին խաղալ, ես խաղաց շատ լավ դուետներ, այստեղ խաղացի Չուկու հետ, հետո Երևանում Արամոյի հետ շատ լավ ներկայացում խաղացինք, մեր մանկության մանգուն, բացառիկ բաներ Խորեն Աբրամյանի հետ, բացառիկ բախտ եւ ճակատագրի մեծ, այսպես ասած, խաղ, կարելի ասել Ծերունի եւ Ծովը, Ծերունի եւ Ծովը Խորեն Աբրամյանի հետ դուետեր շատ մեծ յուրահատուկ, որից հետո ես արդեն սկսեցի մեր ներկայացումներ։ Իդեպ այդ ժամանակ ես արդեն ապրում էի Փարիզում եւ 95 թվականից ֆրանսերեն լեզվով ներկայացումների խաղում, մոնո ներկայացումներ կաֆե թատրոններում։ Օ, ֆրանսերեն լեզվով։ Ես մոնո ներկայացումներ սերեմ խաղալ, ճիշտ ասած, ֆրանսերեն սկզբից։ Ես այնտեղից եմ բերել։ Ուրեմն 95, 96, 97 թվականին ես Փարիզում մասնակցել եմ Փարիզյան կոմիկների բոլոր փառատոններին, այդտեղից արդեն ես սկսեցի համարձակորեն գնալ դեպի մեր ներկայացում։ Առաջին Երևանյան մեր ներկայացումը եղել է արդեն մեծ, մի ժամ 45 րոպեանց ներկայացում, դա 1000-ը երկն էր, այդպես հասարակական ցնցում առաջացրեց։ Իսկ օրինակ, այսինքն ֆրանսերեն լեզվով այդ ամենը ներկայացնել, հա, եւ հայերեն, այդ տարբերությունը զգացում էր, կա այդ տարբերությունը, որովհետեւ կարծես թե օրինակ վերցնենք ամեն մեր հայերի, հա, այսպես տարբեր տեղեր, տարբեր հումորային, այսպես հումորի տարբեր նյուանսներ կա, որը տարբեր են, դե ֆրանսական հումորն ուրիշ է, հայկական ուրիշ է, ֆրանսերենի մեջ, այսպես ասեմ, դժվար չէ ամենայնիվ այդ լսարանը ֆրանսիական շան աշխատանք էր, պատկերացրեք, ես գնացել եմ Փարիզ, ես ֆրանսերեն համարյա չգիտեի, ես այդպեսի շատ այդպես հանդուգն խնդիր էի դրել իմ առջև, ինչ գնով ուզում է լինի, ես պիտի մտնեմ բարձրանամ ֆրանսիական բեմ, ֆրանսերեն խաղամ, հակառակ դեպքում ես մի տեսակ կարծես չէի արդարացնում ֆրանսիա գնալ, այդ դեպքում ինչ էին ես գնացել, և շատ ինտենսիվ էի լեզում սովորում, 93-4 թվականներից արդեն շատ մեծ թատերախմբում էի խաղում, այդ հրճակավոր մի մարդու մոտ, Ռոբեր Ռոսինի մոտ, բայց 95-ից ես սկսեցի իմ ներկայացումները խաղալ 96-ին կաֆե թատրոններում, կաֆե թատրոնների և մեծ թատրոնների տարբերությունը, գիտեք,
Bați oameni, nici bați bolul. Revoluționerii, îndeh Mical, lezvacan, eta crichiri, la tupa. Inți, producerele, managerele, evai, vor încă așa tu inițet, cam cochiste cu znaime, inți asumei, hancarți, teteva accentul în franceză, ni parze, mici anhascanări te vor terice, accentul ce corțnes, vor avea aroganuțiune, accentul ce șarme talis. Hmaiu mi-e cu accentă. E în cafe teatronum, în tanapes de reasanere, mi teteva accentul. Ancam meți agui în franceză, ca în ierchișnele, nici pe Jacques Brel, așa, nici ori teteva accentul, în belgia, ca în ierchi meci, cafe teatronum, dar întunvață, un ac, da, sa ca în teatronum, dar ce e ce e. Este în tacara, că ies așhatumei, de la Կարծում եմ ես այդ ժամանակ գիտեք հետ սովետական ժամանակներ եւ սովետական միության տարածքից հորդում էին դեպի էմիգրանտները Եվրոպա։ Հիմա էլ մտածում եմ, դե գիտեմ, տեսնում եմ ֆրանսացի չեմ, բայց մտածում եմ, դե արաբ չեմ, երևի իտալացի եկամ, սա, բայց երևի անգլացի էլ չի, ինչ որ գիտե հետ շաբերական չի, շվեդ, ֆին, չելի, երևի յուգոսլավ, այդպես էի մտածում, եւ ես իմ առաջին ներկայացման բոլոր նյութերը բերում եմ իմ երկրից, իմ պարադոքսալ երկրից, այդպես էր իմ սկեչը, կոչում էր եղբայր Ժակը, ի դեպ իմ բախտ ինձ, իմ բախտավորություն, այդ ժամանակ Ժակ Շիրակը դարձավ պրեզիդենտ։ Եվ ներկայացում է եղբայր Ժակ, մի հրաշալի ենթատեքստ էր ձեռք բերել, ինչ ասում է, այդ ամենի չթանում էր նրա գլխին, շատ լավ էր անցնում, մի ներկայացում Գրնոբլում խաղում է, դեպուտատներ շատ կային, ֆրանսիական պարլամենտի, Շիրակի ընկերները բան, մեռել էին ուղղակի, ես ինչ ենթատեքստային հումոր էր, բայց հայկական հումորը համեմատած ֆրանսիականին ենթատեքստային է, մեր հումորը մանավանդ ժամանակակից հումորը նման է հրեական հումորին, ամբողջ ենթատեքստային շերտերի վրա, դա իրենց շատ դուր էր գալիս։ Ի տարբերություն, ես փորձում էի ինչքան հնարավոր է տարբերվել ֆրանսական կաֆե թատրոնի դերասաններից, ասենք ճակատային, ջարդող հայերական հումորի փոխարեն դնել այդպես ենթատեքստային հումորներ, մենք շատ սիրում ենք, չէ՞, Ժվանիցկու, այո, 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 այդպես էի ես գնում, եւ որոշակի գնահատական եւ գնահատանք ունեի։ Այդ ամեն ինչը ես բերեցի Հայաստան, իհարկե դրան շատ գումարվեց այն ամեն ինչը ես ինձ մեջ եւ ընդհանրապես որ հավաքել էի, իմ ներկայությունները, մենա ներկայությունները մի զարմանալի տեսակ ձեռք բերեցին, պատմական, հոգեբանական ուսումնասիրություններ, մեր ժողովրդի պատմությունը, տեսեք վերելքը կա, չէ, ներկայությունները հոգեբանական լուրջ ուսումնասիրություններ եւ ներկայությունը ոչ թե ուղակի սկեչների շարք է, այլ սկիզբ ու վերջ ունեցող մի կոնկրետ պատմություն, որը վերջանում է անպայման համարյա ողբերգական եւ հերոսական ավարտով։ Ցիցախ կա եւ կա նաեւ հայի դրամատիզմը, հայ ողբերգականությունը, որ ես միշտ տալիս եմ, եւ կա այդտեղ մեծ փունջ, ծաղկե փունջ, տեսեք կաֆե թատրոն կա ֆրանսական, տեսակով ստենդափ ժանրն էլ մի քիչ կա, կա կաբարեն, կա ամերիկյան շոուն, կա մեր պատմությունը, հայ ողբերգականությունը եւ ինչպես ասում են, հայ տխուր աճը, այսպես։ Այսինքն սա մեր խառը կանաչի, որը կոչվում է Վարդան Պետրոսյան։ Վարդան Պետրոսյան, բրավո։ Վարդան ջան, ես հիմա կցանկանամ մինչ արդեն անցնենք մի քիչ խոսենք սպասվող մոնո ներկայացման մասին, մեր հաղորդման այս էջին անցնենք երկրորդ, որտեղ մենք միասին մեր դերասանների հետ այսպես հին սովետական ֆիլմերից հատվածներ ենք դիտելու։ Ձեր դեպքում այսպես մենք ընտրեցինք միասին մի հրաշալի Հենրիկ Մալյանի Եռանկյունի ֆիլմը, ինչու Հենրիկ Մալյանի, որովհետև մենք շատ լավ գիտենք, որ Հենրիկ Մալյանը ձեր երևի թե ամենահա սիրված հայ կինոռեժիսորն է։ Հենրիկ Մալյանին ես շատ իհարկե շատ եմ սիրում, անձամբ ճանաչել եմ։ Ինքը ինձ գիտեր, ինքին ուսանող ժամանակ տեսել եմ։ Իմացին ասում եմ, խենթ է, խենթ, խենթ է ասում եմ։ Գիտեր։ Մի անգամ գալիս եմ, գնում եմ Ոզնիների, առաջին փորձերն են, առաջին փորձերն են։ Առավոտ վազում են փորձի շաբաթ օր, աշնանային հրաշալի շաբաթ օր, Երևանյան աշուն է, մի տեսակ այն ճանճերը պատերին արևկող են արել, այդ հաճելի ժամանակն է, գնում եմ սեպտեմբերի կեսերն են, Հենրիկ Մալյանն է գալիս դեպի ինձ, Կոշիկի տան մոտ, Երևանի Պուշկին փողոց գալիս Կոշիկի, ինքը Կոշիկի, չէ, Կոշտունը, դե Սախարը հրապարակ, այ դեպի Սախարը հրապարակից դեպի Կոշիկի տուն, այդտեղ ինքը մանկավարժական, ես գնում դեպի Լուսաշխի տուն, վայ, ընկեր Մալյան է, ջան, սովետի ժամանակ, ընկեր Մալյան, վայ, ես դա ոնց ես Վարդան ջան, լավ, խնդրում եմ եկեք մեր նայեք, էլի փորձեր ներկայացում, ասես, չէ, չէ, պետք չի ես գամ, ասես, Վարդան ջան, ես քեզ մի բան պիտի ասեմ, դու ասես, ոչ մեկին չհավատաս, ինձ էլ չհավատաս, ես կարող եմ գամ, ասեմ, կարծիքներ կարող ասեմ, չհավատաս, ասեմ, ո՞ւմ հավատամ, միայն քո ինտուիցիային ասաց, լսի ասացես, միայն քո ինտուիցիային կհավատաս, այս խոսքերը ականջիս օղ արեցի,
ու այդպես էլ գնացի, ինչ կարծիքների տարապ, լավ է, վատ է, շենք չկա, էս կա, էն կա, էսպես գնա, էնպես գնա, ինչ որ ինտուիցիան թելադրեց, էդ թելարեցի, ի դեպ նույնն ասում է Փափազյանը իր հետադարձ հայացքում, ասում է, սիրելի ընթերցող ասեց, արտիստին ղեկավարում է իր ներքին ինտուիցիան, ներքին մի զգացում, ինքը նրան պիտի լսի, ես էլ ասում եմ նրան եմ լսել. Սա շատ կարևոր բան է։ Եվ կարծում եմ Մալյանի շատ հրաշալի խոսքեր, ի դեպ երիտասարդները թող նույնպես այլ լսեն այդ խոսքին, ինչու ոչ, նույնպես հետևեն, այլ շատ կարևոր խոսքեր։ Եվ Վարդան ջան, մենք այսինքն միասին այս պահին դիտելու ենք 3 հատված Եռանկյունի ֆիլմից։ Հատված ընդհատվելու է, ես 4 տարբերակ ասել եմ, որից մեկը ճիշտ է, 3-ը սխալ, պարզապես պետք է վերհիշենք, ես կարծում եմ կվերհիշենք, ամեն դեպս կպորձենք ճիշտ գուշակել։ Եթե Ալզայմերը ինձ չի տարել, չէ, ես էլ պետք է 4 տարբերակից մեկը կարևորը ճիշտ է, մեկը կընտրենք։ Եվ այսպես, սիրելի հեռուստադիտողներ, այս պահին միասին Վարդան Պետրոսյանի հետ անցնենք մեր հաջորդ էջին և խնդրեմ դիտում ենք Եռանկյունի ֆիլմից առաջին հատվածը, խնդրեմ։ Կիրակոսյան, Կիրակոսյան! Ուստամուկու! Հա! Ահա, Կիրակոսյան, Կիրակոսյան, Ուստամուկու չէ, հա, եւ պատասխանը։ Ձերոնք ընտեղ Կիրակոսյանը ստանն են առաջի տարբերակը։ Երկրորդը։ Ձերոնք ընտեղ կամուրջի գլխին են հավաքվել։ Երրորդը։ Ձերոնք ստեղ չեն Ամերիկային գնացել։ Ամենահավանականը։ Ամենահավանականը չէ։ Եվ Ուստամուկու չէ, հեչ կապն է ստուգում։ Այդ 4 տարբերակ։ Կամուրջի մոտ են ասած։ Կամուրջի մոտ, բայց դուք ամերիկան չէ, ամերիկան այն ժամանակ, դրան մի կոն դե կապի ստուգում են ժամանակ։ Ամերիկա բարրաս մեր, ես արդեն Սիբիր եմ տանում, այդ ժամանակ դեռ չկա։ Կապն էլ ենք դնում մի կոն, որովհետև այդ ժամանակ կապերը թույլ են։ Այո, լարով էր մենակ հետո, այո, սենց երկար շնուրերով։ Բայց Կիրակոսյանը ստանն են։ Ես իհարկե չեմ համոզում։ Կիրակոսյանը տուն չուներ այդ ժամանակ։ Դրա համար իրան կամրջի մոտ էին հավաքած։ Կիրակոսյանը տուն ստացավ հետո։ Կիրակոսյանը հետո տուն ստացավ։ Շատ լավ։ Դե Վարդան ընտրեց ձերոնք ընտեղ կամուրջի գլխին են հավաքվել, այս տարբերակը դուք ընտրեցիք, այսպես շատ պարզ պատճառաբանելով, որ մյուս տարբերակները պարզապես չի կարող լինել, դրա համար ես իհարկե չեմ փորձում համոզել, եւ խնդրեմ տեսնենք ճիշտ էր հատվածը թե ոչ, եւ կանցնենք ֆիլմի երկրորդ հատվածին, խնդրեմ։ Կիրակոսյան, Կիրակոսյան! Ուստամուկու! Հա! Ձերոնք ընտեղ կամուրջի գլխին են հավաքվել։ Հա, լավ։ Այո, ճիշտ շատ գուշակեցիք, բայց հիշում եք, թե պարզապես… Չէ, մի քիչ հիշում եմ, մի քիչ պարզապես։ Այո, երևի… Քանի անգամ եք այս ֆիլմը երևի նայել։ Շատ, շատ, ես փոքր ասակից շատ եմ նայել, ես մի հրաշալի ֆիլմ է, շատ մեծ մեծ գլուխ գործոց իսկական։ Դե ես առաջ սրա կարծում որ այն ժամանակվա ֆիլմերը բազմից միշտ նշում եմ, այո, եւ բոլոր այդ ժամանակվա ֆիլմերը կարծես թե քանի անգամ նայել։ Ամեն անգամ նայում եք նոր բան։ Ինչքան նայում եք, ամեն անգամ նոր բան եք հայտնաբերում։ Հետաքրքիր է, այլ այդ բանն է, նայում ես ինչու մի փոքրիկ շուտ բան, որը չի տեսել, բայց ասես բան։ Իսկական գլուխ գործոցները այդպեսին են, որ անընդհատ քեզ սնում են, ոչ ես կշտանում, քեզ։ 1-0 հաղթում ենք եւ հիմա միասին կդիտենք ֆիլմի երկրորդ հատվածը, խնդրեմ։ Սա Վարպետ Մկրտիչն է։ Նա Ամերիկայում էլ է եղել։ Դարբնի համար արտասովոր հագուստ ունի։ Երբ առաջին անգամ տեսա, չհավատացի, որ Դարբին է։ Նա շատ ուղիղ ու ձիք է քայլում, ասես նրան քանոնով են գծել։ Վարպետ Մկրտիչը և շարունակությունը։ Բայց տեսակ Վարդան ջան, այսինքն Ամերիկայում է եղել։ Այսինքն այն ժամանակ այնուամենայնիվ Հերիկ Մալյանը եւ իհարկե բնականաբար սցենարեղենը համարձակություն ունեցան այդ բառը եւ ինչ ամենակարևորն այդ բազմահա, այսպես ժողովները թողեցին այն ամենավ ցենզուրան թողեց եւ այս դուրը գնաց։ Բանը ասեն Եռանկյան հետ կապված, ֆիլմը շատ դժվարությամբ է էկրան դուրս եկել, շատ դժվար, հատկապես վերջում, որովհետեւ ֆիլմի վերջում, եթե հիշում եք, այնտեղ Ռուբեն Մաթեոսյանը երկում Զարթիր Լաոմը ունեցի։ Դրա պատճառով ինչ պատմություններ են եղել, վերջը մերոնք գրել են Մոսկվա, որ դա ինչ-որ հայրենասիրական, ազգագրական, չգիտեմ ինչ է, ոնց են ուրիշ բան փորձել, Մոսկվայից անթացան, շատ շատ մեծ ռոբիններ են ունեցել, եւ այդտեղ նաեւ կարծեմ շատ մեծ գործ է արել Գասպարյանը, որ եղել է կինոմատոգրաֆիստների միության նախագահ, կարծեմ ինքն է եղել, շատ շատ դժվար բան է եղել, այդ կտորը ոնց են կարողացել կողնել։ Դա հասարակ հիշում եք, այնտեղ նաեւ ֆիլմի սկզբնամասում, երբ նույն Վարպետ Մկրտիչը պատմում է Ամերիկա, Ամերիկայի
ale cazinoneri, bancadreri, în America nu știu capitalism ați La, Vartan jan, noi Varpet Măcărtiche e șarunăcutuna. Macur hairenov e xosum. Varpet Măcărtiche mer eranqiunum amenacârtvațn e. Varpet Măcărtiche lubaina sirum, baiț măcon dra masin chigite. Iev cioror tarbrake, Varpet Măcărtiche azat zamanak taxi a kshum. Ais cior tarbraknets meke petka antrenk. Ei zamanak u ev taxi chkar. Taxi service chkar. Taxi service chkar. Nakha paterazmakan Gyumriyum fayton kar. Fayton kar. Taxi chkar. Lubai gakhni sere ayn amenaniv Pați aici Եվ մեր երանգնում ամենակրթվածն է, այսինքն այս երկու տարբերակից մեկը պետք է ընտրենք։ Մաքուր հայրենով է խոսում։ Այսինքն ամենակրթվածը չէ։ Բայց ամենակրթվածն է, եւ ամենակրթվածն է։ Չէ, մեկը պետք է լինի։ Այնպես չեմ կարող ասել, ամենակրթվածն է։ Վարպետ Մկրտիչը, դե համենայն դեպս տեսեք, 1-0 մենք հաղթում ենք, եթե անգամ սխալ լինի, մենք երրորդում ենք երրորդ տարբերակը։ Վարպետ Մկրտիչը ամենակրթված մարդն է։ Մաքուր հայրենով։ Թողնենք մաքուր հայրենով խոսում։ Այսինքն ամենակրթվածը չենք թողնում։ Ամենակրթվածը թողնենք մաքուր հայրենով խոսում։ Մաքուր հայրենով։ Կարող են նայել, բայց ես էսպես եմ զգում։ Դե ուզում ասեմ, որ սա, եթե սխալ է, պատասխանենք երրորդ տարբերակը ունենք, որ հաղթենք։ Հիմա 1-0 դեռ հաղթում ենք, այսինքն սա ոնց որ մի քիչ էլ որ պարտենք, ոչինչ։ Ոչ, մաքուր հայրենով։ Մաքուր հայրենով, ամենակրթվածը չէ։ Մաքուր հայրենով։ Վարպետ Մկրտիչը մաքուր հայրենով է խոսում այս տարբերակը ընտրեց Վարդան Պետրոսյանը, միասին դիտենք եւ անցնենք արդեն երրորդ հատվածին, խնդրեմ։ Սա Վարպետ Մկրտիչն է։ Նա Ամերիկայում էլ է եղել։ Դարբնի համար արտասովոր հագուստ ունի։ Երբ առաջին անգամ տեսա, չհավատացի, որ դարբին է։ Նա շատ ուղիղ ու ձիք է քայլում, ասես նրան քանոնով են գծել։ Վարպետ Մկրտիչը մաքուր հայերենով է խոսում, ինչպես մեր ուսուցիչը։ Այո, 2-0, 2-0 Վարդան ջան, հաղթել ենք արդեն, հիմա պարզապես երրորդ հատվածը կդիտենք, որ այնուամենայնիվ այդ տեսակ փաստորեն այն, որ խոսած Վարդան Պետրոսյանը ինտուիցիայի մասին, այ ինտուիցիան կրկին ճիշտ շարժվեց ինտուիցիան եւ հաղթեց։ Ամենակրթվածը այնտեղ ոչ մի ամենակրթված չի։ Այո, ամենակրթվածը չէ։ Գոնե ասել միակ կրթված է, արդեն դա արդեն կլինեն դժվար։ Շատ լավ։ Խնդրեմ երրորդ հատվածը միասին դիտենք։ Ուստա Կարո՞ղ եք ճասել։ Ինձ որ հարցնեմ, կասես տեղում չեմ, բայց տարածքում եմ։ Ուստա, ճաշը սառնարանը կդնես չփչանա։ Ուստա, համոն փողը չի տվել եւ ուստա, սարոյի պատվերը չմոռանաս անել։ Ուստա, համոն փողը չի տվել։ Ուստա, համոն արդեն թեավոր խոսք է։ Ուստա, համոն փողը չի տվել։ Այո, թեավոր խոսք է։ Մենք սպասում ենք ճիշտ ասած, որ այսպես հաշվ 1-1 կլինի եւ երրորդում անամենը կհաղթեն։ Բայց ջարդ մարս արեցի։ Ջարդախ մարս Շատ լավ։ Եվ այսպես տարբերակը ճիշտ ընտրենք, որովհետև դուք էլ տեսեք մեր հեռուստադիտողներ ճիշտ են գուշակել թե չէ եւ անցնենք առաջ, խնդրեմ։ Ուստա, համոն փողը չի տվել։ Այո, բրավո, 3-0, ջարդախիչ, հաշվով Վարդան Պետրոսյանը հաղթեց մեր այս խաղը եւ հիմա արդեն անցնենք մեծ սիրով ներկայացմանը, մոնո ներկայացմանը, որը ընդամենը մի քանի օրից լինելու է եւ այսպես օրորոցային պատվիրան։
Վարդան ջան, նախ ցանկանամ, որպեսզի մի քանի բառ խոսենք, եթե չեմ սխալվում, ներկայացման մոնոներկայացման պրեմիերան անցյալ տարի եղավ Հայաստանում, չէ, եթե չեմ Մայիսից մինչև նոյեմբեր խաղացել է մայիսից։ Եվ այսպես, օրորոցային պատվիրան, ինչի մասին է այս մոնոներկայացումը, եւ ես գիտեմ, որ այդ ընթացքում ինչ վերջին, հա, այսպես անունը, հետաքրքիր շատ օրորոցային պատվիրան անվանում այսպես եղավ, մի քանի տարբերակներ է ունեցել։ Այո։ Մի քիչ զրուցենք այդ ամենի մասին, հետո նաև մեր հերոստատիտողներին անպայման ներկայացնենք, որտեղ է լինելու, որպեսզի երբ է լինելու, որ ժամին, որպեսզի անպայման բոլորդ կարողանաք իհարկե դիտել այս հրաշալի մոնոներկայացումը, խնդրեմ։ Հերթական մոնոներկայացումն էին, որ ես սկսեցի խաղալ, ես բեմադրեցի Երևանում, մայիսից մինչև նոյեմբեր խաղացինք, խաղացինք Հայաստանում Սյունիքի քաղաքներում, նաև խաղացինք Վանաձորում եւ Գյումրիում։ Հիմա սկսեցին հյուրախաղերը, իմ Արտասամանյան սկսում Լոս Անջելեսից։ Այսինքն սա սկսել եք արդեն հենց առաջին այո Լոս Անջելես։ Դեռ 25-ին խաղում եմ առաջին ներկայացում Լանտերման սրահում, հաջորդը ես ի ուրախություն, ես ասեմ, ինձ ոնց էլ սպառված են առաջին ներկայացման մարտի 2-ին հաջորդ ներկայացումը օրոցային պատվիրանի։ Զարմանալի վերնագիր ունի օրոցային պատվիրան։ Ես վերնագրի սկիզբը ուզում ես սկզբից վերնագիր ուզում եմ դնել օրոցային պատերազմ։ Սա զարմանալի քաղաքական տերմին է, որ կա, հետո զգացի, որ շատ սուր է, մի քիչ վախեստով վերնագիր ունի, հետո օրոցային է եկավ, գիտեք, սցենարը գրելու ընթացքում կամաց-կամաց ինքը սկսում է փոխվել, աճել, ես խաղալու եմ կարծես գրում։ Իսկ օրոցայինի գաղափարը ինձ տվել է սրանից 6-7 տարի առաջ, մենք հրաշալի երկճույի ունենք էթնոգրաֆ Հասմիկ Հարությունյան ինքը։ Ինքը ինձ հետ խոսեց, ասաց, այսպեսի առաջարկ ունեմ օրոցայինով խոսես ներկայացում անել, պատմեց օրոցայինը ինչ է, իսկական օրոցային հիմքում, ինքը միայն նայն քնեցնելու երկ չի, միայն նանայ չի, օրոցայինը իր հիմքում շատ մեծ բան է պարունակում, էլի, օրոցայինը գեղագիտական, հոգևոր մեծ սնունդ է տալիս, երեխային արդեն սում է կրթել այդ տարիքից, այնքան կարևոր բան է, բավական խոսեց, պատմեց շատ շատ ազդեցի, ասի ես իհարկե կուզեմ, բայց ժամանակ է պետք, որտեւ ինքս ներկայացում էր, ունեի արդեն ծրագրած, կալանքից դուրս էի գալու, պետք է այդ ներկայացում անեի, կիսա թողած երկը, հետո ուրիշ է, եւ այլ, եկավ այդ ժամանակ, եւ ես արեցի օրոցայինի հետ կապված այս ներկայացումը։ Ца մեր կյանքն է, ուրեմն եւ օրոցայինները կան։ Տեսեք, այսինքն մի քանի բան էլի իրար հետ խառնված են։ Օրոցային ասելով մենք բնականաբար արդեն մեր արջը ունենք մեր մորը, մայրը կա, ուրեմն ես ես ներկայացման մեջ ցույց են տալիս, թե ինչքան կարևոր դեր ունի մեր կյանքում մարդու զարգացման, դասիրակության զարգացման, մարդ դառնալու հասարակություն կերտելու մոր դերը օրոցայինով է դա սկսում, երեխան օրոցայինից է սկսում մարդ դառնալ, օրոցայինի մայրական օրոցայինի հետ զուգընթաց գնում է երկրորդ գիծը, 28-ի դավթի մեր էպոսի գիծը, եւ այստեղ մի ուրիշ զարմանալի քայլ է սարել, այսինքն տեսեք, մենք անընդհատ փորձում ենք ելքեր գտնել մեր այս քաղաքական կացությունից դուրս գալու համար, եւ մենք գտնում ենք, որ մենք ունենք մեծ թերություններ, մեզ մոտ կան մեր արկայն զարմանալի խնդիրներ, որտեղից են գալիս, մենք էս պիտի անենք, էս պիտի անենք, գնում ենք պատմության խորքերը, ես հիշում եմ Ռաֆին միտեղ գրում է, ասում է, ես էս մեր բնավորության էսինչ գիծը, մեր հայրիս էսինչ բանը չգիտեմ, որտեղի Ռաֆին է գրում, գնում եմ պատմության գիրքը, պատմության ամենախորքերը ու չեմ տեսնում, այլ որտեղից է սա գալիս, բայց ես այստեղ մտածում, գիտեք, գիտնականներն են ասում, պատմությունը որտեղ վերջանում է, այնտեղ սկսում է առասպելը, ուրեմն ես մտածեցի, որ պետք է գնալ ավելի խորը դեպի առասպել, մտնել առասպելի մեջ, մեր ցուցասնավեպը, մեր էպոսը, այ այնտեղ փնտրել այն խնդիրները, որ մենք այսօր ունենք, այն հին անհիշելի ժամանակների մասին խոսելով, մեր ազգային մեծ հերոսների մասին խոսելով, նրանց լավն ու վատը ցույց տալով, ես համադրում եմ մեր այսօրվա կյանքի հետ, ես պատմեմ պատմություններ, ստացվում է շատ զվարճալի, երբեմն այսպես փող, ուժեղ, տխուր, ծիծաղելի պատմություններ, մենք այսօրն ենք տեսնում, մենք այսօրվա մեջ տեսնում ենք, թե ինչ ահռելի դեր ունի իրականում հայ մայրը, հայ կինը, ես իհարկե հիմա այս ներկայացումը միգուցե շատ մեծ ծանր բեռ եմ նորից դնում հայ կնոջ ուսերին, բայց ես գիտեմ, որ անպատմելի մեծ դեր ունի հայ կինը մեր վաղվա կյանքում, մեր վաղը չմիշովա կյանքը կերտելու գործում, ահռելի գործ է, եւ այսօր որպեսի հայկինը կարողանա այդ ուժը տալ հայ տղամարդուն, իրեն պետք է թեմուտիկում կանգնել, եթե մենք հայ կնոջը օգնենք ինքը վերածնվի նորից որպես հայկին,
Kine hat ուժը հետ ձեռք բերի, որտեղ մենք էպոսի մեջ տեսնում ենք, ինչ ուժ ունի Կինը, ինչ է իրենց ներկայացնում հայ Կինը, իր անձնազուհությամբ, խելամտությամբ, խոհեմությամբ, իր բարոյական բարձր արժեքներով, այդ ամեն ինչով, որ ինքը տալիս է զավակին օրորոցայինում, եւ մենք տեսնում ենք, որ Կինը ահռելի գործոն է, ահռելի. Մենք չենք կարողանում օգտագործել, այնպես չի կարելի։ Մենք կնոջ այդպես մի տեսակ քցած մի անկյունում, այդպես ծառայեցնող բան, մյուս կողմից էմանսիպացիոն պրոցեսներից Կինը դուրս է գալիս ավելի ըմբոստ, ես այսպես չեմ կարի, այնպես կործնում է այն հսկա մեծ ֆունկցիան գործառույթը, որ ինքը պիտի անի։ Այստեղ մենք տեսնում ենք կնոջ դերը, ինչպիսին է, ինչ պիտի լինի։ Պատգամ է, որը մայրն է տալիս, պատգամ է, որ ես եմ մորը տալիս, ինչ պետք է անի։ Ուրեմն կարմիր գծի պես գնում է Սասուցի Դավթի էպոսի հերոսներն են, այսօրվա այդ համադրվելով, մենք էպոսը տեսնելով մեր հերոսներին, մենք տեսնում ենք մեր այսօրվա կյանքը, այո, այսօրվա դժվար կյանքը, քաղաքական կացությունն ենք անգամ տեսնում, մենք այդ համադրություններն ենք տեսնում Մսրամելիքի, Առուցմեհերի, Դավիթի այս կոնֆլիկտներում, մենք կանանց ենք մեր տեսնում, մենք մեր կանանց սխալներն ենք տեսնում, մեր տղամարդ հերոսների սխալներն ենք տեսնում, որտեվ սովորաբար, եթե տեսնեք էպոսում, սովորաբար մենք խոսում ենք մեր հաղթանակներից, բայց էպոսը նաև գրանցում է մեր մեծ սխալները, մենք ուշադրություն չենք դարձնում, եւ այդ սխալներն եմ ես առաջ բերում։ Ուրեմն էպոսը օրորոցային երգը իրար միանում են եւ ստեղծում են այս ներկայացումը, այս մենաներկայացումը, որը կարծում եմ շատ մեծ ուժ է տալիս մարդկանց, շատ մեծ ուժ։ Դրա համար ես շատ կարևորում եմ, անպայման ասում եմ, պետք է Հայաստանի շրջաններում խաղամ, հատկապես սահմանամերձ գոտիներում խաղամ, որտեղ մարդիկ հատկապես դրա կարիք ունեն, ուժ հավաքելու, այդպես մի տեսակ։ Եվ վերջում իհարկե մոր պատգամն է, մայրության պատգամն է, եւ այն ինչ որ մենք տեսնենք արդեն վերջում։ Եվ Վարդան ջան, ես ուզում եմ, խոսեցինք իհարկե հայ կնոջ մասին, անպայման ուզում եմ նշել նաեւ, որ Բեմադրիչի մասին, Հայկին, Բեմադրիչը Հայկին է, Հայկին է, այո, Անահայ Սահակյանը կասեր մասնագիտությամբ իմ կինն է, Անի Համելն է Բեմադրում, իմ կինն է, այո, ես նրա հետ բեմադրել եմ թվով 7-8 ներկայացում, իդեպ շատ հայտնի երևանյան ներկայացումներից մի քանիսը, ինչպես խաղում ենք 1700 քրիստոնեության մասին, Վերելքը, իր բեմադրությունն է, Սերա Սարսափ, Կիսաթողածին երգը, Փարիզում իմ ներկայացումներից Վան Վարդան Շոն, որ ես խաղացել եմ Մարինի թատրոնում, ինքն է բեմադրել, եւ 1-2 ուրիշ ներկայացում էլ իր հետ ենք բեմադրել, ինքը շատ լավ ինձ ճանաչում է, ոչ միայն որպես ամուսին, այլև որպես դերասան, իմ դերասանական տեսակը շատ լավ է զգում, հրաշալիորեն զգում է, որտեղ ինձ չպետք է խանգարել եւ հակառակը, որտեղ ինձ պետք է ուղղորդել։ Եվ իր հետ աշխատանքը ընդհանրապես կանաց այդ ինձ հետ շատ, ինձ շատ ավելի հետաքրքիր է կանաց այդ աշխատելը, Նարինե Մալյանի հետ եմ աշխատել, կանաց այդ միշտ ավելի հետաքրքիր է տղամարդկանց հետ, մի նեղացեք, ծավում է, որ այսօր ինչի վարում, բայց հիմա մենք ճարահատյալ էլ հիմա, ինչ կարող ես անել։ Ես տղամարդկանց մեջ էլ է բացառություններ լինում, ոչ այսօր այսօր բացառություններ, ինչ բացառություն, ինչ տղա, ինչ կին, ճիշտ ասեմ, կոմից ասել ամեն ինչ փոխած, մանանդ ես Ֆրանսիայում ապրում աշխատում, այնտեղ արդեն էս ամեն ինչ լրիվ չիար, հա, ես ինքս բեմադրություն, բեմադրիչի գործ այդքան չեմ սիրում, անկեղծ ասեմ, շատ սիրում եմ խաղալ, շատ, բայց բեմադրել չեմ սիրում, ես դրա համար միշտ փոխում եմ բեմադրիչներին, որովհետև ամեն բեմադրիչ իր ձեռագիրում, ինքը ինչ-որ մի նոր բան է ինձ տալիս, մի նոր բան է սովորեցնում, շատ հաճելի է ինձ համար ամեն անգամ մի նոր բան հանդիպել, տեսնել եւ վերցնել, շնորհակալություն իմ բոլոր բեմադրիչներին, Անին այդ կողմից ինձ շատ լավ ճանաչում է, շատ լավ գիտի ինձ, հրաշալի է ուղղորդում, միշտ մի օրինակ եմ բերում, ասում են, ինչի դու ինքդ չես անում, վերջի վերջը գործի բերումով ես գիտեմ ինչ է բեմադրությունը, այնտեղից կմտնեմ, այնտեղից դուրս կգամ, երկու հատ տրյուկ կանենք, այդպես չի։ Ինձ երիտասարդ է ձիու մասնագետ, ձիավոր մասնագետ, ասպարեզի մասնագետ ասաց, գիտես, այսպիսի օրինաչափություն կա, երբ բաց են թողնում երկու ձի մրցասպարեզ, որոնք վազում են, մեկը առանց ձիավոր, մեկը ձիավորով, գիտես, որ հաղթում է ձիավորովը, չէ որ ծանրություն կա վրա, բայց միևնույնն է հաղթում են, ասում են ոնց կլինի, որովհետև ձիավորը, խոսք գնում է վարպետ ձիավորի մասին, ժոկեի մասին, որովհետև ձիավորը ուղղորդում է եւ օգնում է ձիուն ճիշտ վազել, ճիշտ հաշվարկել ուժերը, զարմանալի է, ուրեմն այս պարագայում ռեժիսորը ձիավորի պես ձիուն կարողանում է օգնել, եւ դա շատ մեծ աշխատանք է, Անին է բեմադրել, ինքն էլ
Mai ինքն է քին, նույնպես այո, ջեն ողջունները այո, շատ լավ։ Եվ այսպես իրելի հեռուստադիտողներ, փաստորեն փետրվարի 25-ին արդեն իսկ տոմսերը սպառված են, փետրվարի 25-ի տոմսերը արդեն չի կարող ձեռք բերել, բայց մարտի 2-ին ժամը 7-ին, ժամը 7-ին, երեկոյան ժամը 7-ին, մարտի 2-ին Լանթերման աուդիտորիումը օրորոցային պատվիրան Վարդան Պետրոսյանի անպայման գնեք տոմսերը եւ ավարտի անպայման ներկա լինեք, ես նաեւ հեռախոսահամարը կարող եմ հիշեցնել, նշել 818-265-05-06, այնպես որ անպայման զանգահարեք, ձեռք բերեք այդ տոմսերը եւ ներկա եկեք այս հրաշալի մոնո ներկայացմանը Վարդան Պետրոսյանի, եւ ես մեկ անգամ հիշեցնեմ, մարտի 2, երեկոյան ժամը 7-ին Լանթերման աուդիտորիումում։ Այնպես որ ես կարծում եմ հրաշալի մի ներկայացում էլ սպասվում, եւ Վարդան ջան, ուզում եմ շնորհակալություն հայտնել այսօրվա երեկոյի համար, իրոք շատ հրաշալի երեկո, մեծ արտիստ, հրաշալի խոսքեր, հրաշալի այսպես հիշողություններ, մաղթում եմ իհարկե հաջողություն, որովհետեւ ընդամենը 2 օրից ամսի 25-ին առաջին ներկայացումն է լինելու, եւ նորանոր հաջողություններ, այսինքն սկսել եք Լոս Անջելեսից եւ այս երեք տուրնեն ամբողջ շրջագայությունը իհարկե հաջողությամբ կլինի, ես ավելի քան համոզված եմ, որովհետև մեր հայ հանդիսատեսը որտեղ է լինի, շատ սիրում է ձեզ եւ ձեր արվեստը։ Շատ շնորհակալ եմ։ Սիրելի հեռուստադիտողներ, ես պարզապես ուզում եմ այս պահին հիշեցնել եւս մենք ական մեր նախագծի գործընկերոջը 911 Detox Center, կազմակերպություն, որը օգնում է մարդկանց, ովքեր ունեն վնասակար սովորություններ, օգնում եւ վերադարձում է լիարժեք կյանքի, այնպես որ եթե կա նման խնդիր, դիմեք այս ընկերություն, հեռախոսահամարն է 409-9911։ Եվ մեր ամենա, այսպես վերջում, Վարդան ջան, դե նախապես իհարկե չեն շնորհավորում, բայց հաշվառնելով որ ընդամենը նույնպես մի քանի օր, այսինքն ներկայացում ենք 25-ից ընդամենը 2 օր, հետո ամսի 27-ին փետրվարի Վարդան Պետրոսյանի ծննդյան տարեդարձը, մենք իհարկե նախապես չենք շնորհավորում, բայց հաշվառելով որ առիթը այսպես էր, դե ո՞նց օգտագործենք այս առիթը, սրտանց իհարկե նախապես շնորհավորում ենք ծննդյան օրվա արդիվ ձեզ։ Շատ շնորհակալ եմ, ջան, չեմ խնայի, ոնց են ասում, Կովկասի գերուի ֆիլմում, ջան, ջանք չեմ խնայի արդարացնելու ուսերի վրա, բացահայտեմ հաջորդ հինգշաբթի կրկին 22:30 MJTV ուղիղ եթերում առողջ եղեք, միջնոր հանդիպում։